Бакоса Акович, трудно быть президентом, тем более Арцах. Ваши пожелания своему преемнику, следующему президенту. Ես ցանկանում եմ, որպեսզի հաջորդ նախագահ ոչ միայն գործունեությունը, այլ նաև առաքելությունը իրականացնի առաջին հերթին պատասխանատվությամբ։ Եվ ես կարծում եմ, այդ պատասխանատվությունը բոլոր առումներով կնպաստի, որպեսզի նրա գործունեությունը լինի հաջողված եւ կնպաստի, որպեսզի լուծվեն այս պահին չլուծված խնդիրները եւ բարենպաստ պայմաններ կստեղծի այդ պատասխանատվությունը հաջորդ նվաճումները արձանագրելու համար։ Պարոն նախագահ, ինչպես է գնահատում ընդհանուր իրավիճակը ստեղծված համաճարակային իրավիճակով, այս նաև այս փուլում ընտրությունների կազմակերպումը ձեզ գոհացնում է։ Մենք փորձել ենք եւ միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքների շրջանակներում համադրել ենք եւ հիմա էլ համադրում ենք այդ ողջամիտ գործողությունները իրականացնելով, առաջին հերթին մեր գործողությունները նպատակավորված են մեր քաղաքացիների առողջությունը ապահովելու եւ զուգահեռ ամեն ինչ անում ենք եւ այդ մոտեցումը ամբողջությամբ արդարացված եմ համարում, որպեսզի տնտեսությունը անկում չապրի։ Կարծում եմ, մեր միջգերատեսչական հանձնաժողովը ունակ է, ինչպես նախկինում, այսօր եւ ապագայում իր առջեւ դրված խնդիրները այդ համադրելիության շրջանակներում իրականացնելու։ Ընտրությունները չեն նպաստի նաեւ տարածման ռիսկային, չեք համարում երկրորդ փուլով էլ այսպես ընտրությունները նաեւ անցկացվում։ Ոչ միայն ընտրությունները, մենք ունենք տարբեր երևույթներ, որտեղ պարտավոր ենք այդ երևույթները նվազագույնի հասցնելու։ Եվ այդ աշխատանքները այդպիսի նպատակ հետապնդում են, իսկ ընտրությունների հետ կապված բնականաբար մենք հաշվի ենք առել այդ լրացուցիչ ռիսկերը եւ հավելյալ հնարավորություններ ենք ստեղծել, որպեսզի ընտրությունների անցկացումը այդպիսի լրացուցիչ ռիսկեր մեզ համար չառաջացնի։ Սահմանվում է արտակարգ իրավիճակ, մի շարք ուղություններով ոլորտներում սպասվում է, որ պետք է սահմանափակումներ մտցվեն, մոտավորապես այնպես, ինչպես եղավ Հայաստանում, բայց մյուս կողմից Արցախի իշխանությունները դուք ասում եք, եկեք չնայած սահմանափակումներ ենք մտցնում, բայց եկեք ընտրություններ անցկացնենք, ինչ կասեք։ Գիտեք, երկու դեպքում էլ մենք գործում ենք սահմանադրության պահանջների համապատասխան, և այս ընթացքում բազմաթիվ հնարավորություններ եմ ունեցել տարբեր մեկնաբանություններ տալու, և երկու օր առաջ այդ արտահերթ միջգերատեսչական հանձնաժողովի նիստի ժամանակ նույնպես անդրադարձ եմ կատարել այդ խնդրին, և ամբողջությամբ արդարացված և հիմնավորված եմ համարում պետության կողմից գործադրված քայլերը, և հակասություններ չենք տեսնում մենք, ճիշտ հակառակը, գործել և գործում ենք իրավիճակի պահանջների համապատասխան, և մեր գործողությունները նպատակ են հետապնդում ստեղծելու մեր հայրենիքի համար նպաստավոր պայմաններ, և այսօր և վաղը այդ, ինչպես նախորդ անգամ եմ ձեր հարցադրմանը պատասխանել, հաստատակամության շրջանակներում ապահովելու և մեր երկրի զարգացումը, և մեր երկրի անվտանգության ապահովումը, և տնտեսության զարգացումը, և մեր հասարակական հարաբերությունների ապահովումը։ Խորհրդարանական ընտրություններից հետո բավականին հետաքրքիր պատկեր եղավ նաև Սամվել Բաբայանի կուսակցությունը երկրորդն է խորհրդարանում ըստեյության ստացած ձայների թվով, ինչ կասեք այս առումով և ինչ եք կարծում Սամվել Բաբայանի հետ եկող իշխանությունները ինչպես պիտի համագործակցեն։ Մենք ունեցել ենք պահանջներ և նախընտրական շրջանում գործել ենք խիստ այդ պահանջների համահունչ, ստեղծել մրցակցային պայմաններ խորհրդարանական դրություններում մասնակցող այդ ուժերի համար, և կարծում եմ դուք հնարավորություն եք ունեցել հետևելու այդ շրջանի աշխատանքներին, իմ անձնական ոչ միայն կարծիքն է, այլ համոզմունքն է, որ առավելագույն այդպիսի հնարավորություններ ստեղծված են եղել։
այդ քաղաքական ուժերի համար եւ այդ քաղաքական ուժերը իրենց կառուցած աշխատանքների համաձայն ստացել են իրենց քվերները։ Կարծում եմ, որ հաջորդ իշխանությունները ստեղծելու են այդ նպաստավոր պայմանները համագործակցելու համար։ Ամենայն դեպս այս վերջերս նման հարցադրումներին խորհրդարանում ներկայացված այդ հավանական ներկայացվող ուժերի ներկայացուցիչները ասել է, որ նրանք պատրաստ են այդպիսի համագործակցության, ինչի ողջունել է։ Պարոն նախագահ, բայց պարզվի, որ այս ընտրությունների պատճառով որոշ անձինք վարակվել են կորոնավիրուսով, ինչ կասեք, ինչի համար են իրենք վարակվել եւ ինչի համար են նման վտանգի ենթարկվել։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, մենք ստեղծել ենք հնարավորություններ, որպեսզի մենք խուսափենք եւ այս ընտրությունները պատճառ չլինեն, որպեսզի մեր քաղաքացիները վարակվեն կորոնավիրուսով։ Բայց արդեն դեպքեր կա արձանագրված, պարոն նախագահ, ուզում ենք հասկանալ հնարավոր բացասական հետևանքների համար պատասխանատվությունից խուսափելու խնդիր կա, որ այսպիսի իրողություններում, այսպիսի պայմաններում են ընտրություններն անցկացվում։ Մեր գործողությունները փաստում է այն ճշմարտությունը, որ մենք պատասխանատվությունից չենք խուսափել եւ չենք էլ կարող խուսափել։ Բնականաբար այդ պատասխանատվությունը կրում են Արցախի իշխանությունները, տվյալ դեպքում այդ պատասխանատվությունը կրում է նաև Արցախի հանրապետության նախագահը։ Եվ եթե անհրաժեշտություն լինի այդպիսի պատասխանատվություն կրելու, բնականաբար այդ պատասխանատվությունը կրվելու է նաև իմ կողմից։ Պարոն նախագահ, եթե կարելի է մեկ հարց եւս, Հայաստանում եւ Սփյուռքի մամուլում շատ քննադատվեցիք եւ դուք եւ Արցախի իշխանությունները եւ Հայաստանի իշխանությունները եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այդ թվում նաեւ այն մարդկանց կողմից, ովքեր հեղափոխության օրերին նրա հետ էին, հաշվի առնելով այս քննադատությունները եւ հաշվի առնելով, որ համեմատաբար դատարկ են ընտրատեղամասերը, լեգիտիմության դեֆիցիտ չի ունենա հաջորդ նախագահը։ Մեր երկրի քաղաքացիները, մեր հայրենիքի քաղաքացիները, այդ թվում նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցները միշտ էլ ունեցել են հնարավորություն դիտարկելով մեր հայրենիքում տեղի ունեցող զարգացումներին եւ իրենց տեսակետները հայտնելու, այդ թվում նաեւ քննադատական տեսակետները հայտնելու, եւ բացառություն չի այս ժամանակաշրջանը, որտեղ մեր հայրենակիցները ուժտված են իրենց տեսակետները հայտնելու, այդ թվում նաեւ ընտրությունների հետ կապված։ Բայց ես պիտի հակաճառեմ ձեզ, ընտրատեղամասերը ոչ թե դատարկեն, մենք ամեն ինչ արել ենք եւ ընտրությունների մասնակից շտաբերի պատասխանատուները կազմակերպել են այսօրվա աշխատանքը այնպես, որպեսզի այստեղ կուտակումներ չլինի։ Մենք ենթադրում ենք, որ երկրորդ փուլի մասնակիցները ավելի քիչ են լինելու, քան առաջին փուլում ունեցել են, բայց դա պայմանավորված է մեկ այդ անվտանգության կանոնների պահպանման հետ կապված, մյուսն էլ ընտրությունների երկրորդ փուլի յուրահատկությունների հետ կապված։ Պարոն նախագահ, մի հարց էլ, վերջին հարցս, պարոն նախագահ, ես ուզում եմ սավանապակումներ չլինի Դավիթ Ցներով անդամ, որպեսզի գուցե այլևս հնարավորություն չունենանք ձեզ հետ զրուցել, պարոն նախագահ։ Տեսեք, Վիկտոր Սողոմոնյանը, Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը հայտարարել է, որ իր ձևակերպմամբ Քոչարյանի ապօրինի կալանքը կարող է բացասաբար անդրադառնալ հայ-ռուսական հարաբերությունների վրա եւ պետք է վերացվի այդ կալանքը, այս ռիսկը հա աչքի առաջ ունենալով Սաշա տաժ արդյոք չենք կարող համարել, դուք ինչ մոտեցում ունեք այսպիսի հայտարարություններ կամ նման գնահատականի։ Ես իմ մոտեցման մասին եւ նախկինում եւ վերջի մեր հանդիպման ժամանակ ասել եմ եւ չեմ կարծում, որ ամեն անգամ նոր մեկնաբանություններով փոխվելու այ մոտեցումը։ Այնինչ մտածում եմ, այնինչ պատկերացում ունեմ, այնինչ տեսակետ ունեմ, այդ մասին հայտարել եմ եւ կարծում եմ, որ մենք բոլորս պարտավոր ենք հաշվի առնելով այս գործընթացի յուրահատկությունը ստեղծելու բարենպաստ պայմաններ, որպեսզի այս գործը ստանա իր տրամաբանական գնահատականը։ Իսկ ես ավելի քան համոզված եմ, որ այդպիսի նախադրյալներ ունենք եւ մեր ողջամտությունից, մեր գիտակցությունից եւ պատասխանատվությունից է լինել նաեւ կախված, թե ինչպիսի ավարտ կունենա այս գործընթաց։ Նախորդ մեր հանդիպան ժամանակ ես ձեր հարցին նույնպես եւ
Մյուսներն եւ գործընկերոջ հարցին պատասխանել եմ եւ ներկայացրել եմ իմ տեսակետը այդ գործընթացի հետ կապված։ Կոնկրետ հայ-ռուսական հարաբերությունների մասով, արդյոք դրանք այնքան թույլ հիմքերի վրա են, որ կարող է խարխլվել օրինակ նրա իրենց պատկերացման պապորինի կալանքով։ Կոնկրետ ուզում եմ այս հարաբերությունները գնահատելով ասեք։ Հայ-ռուսական բարեկամությունը դա դաշնակցային բարեկամությունն է, ինչու՞ չէ նաև եղբայրական բարեկամությունը, որը հիմքը դրվել է դարեր առաջ, և ես ավելի քան համոզված եմ, որ այդ բարեկամությունը շարունակական է լինելու այս շրջանում, հատկապես երբ աշխարհը, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը և մեր հայրենիքը հայտնված է ոչ հասարակ պայմաններում, կարծում եմ մեր այդ բարեկամության նշանակությունը հաշվի առնելով մեր պատասխանատուները կանեն ամեն ինչ, որպեսզի այդ բարեկամությունը ապագայում էլ ավելի խորանա և ստանա ներկայի ժամանակի համապատասխան արդյունավետություն։ Համոզված եմ, որ այդպես է լինելու է և մեր բարեկամությունը շարունակելու է ամրապնդվելով և ներկայիս մարտահրավերներն էլ այդ բարեկամությամբ նաև հաղթահարվելու է։ Պարոն, դուք անցած անգամ խոսել եք նաև ապրիլյան պատերազմը ուսումնասիրող հանձնաժողովի վերաբերյալ, Սերժ Սարգսյանը հիմա հայտնի է, որ մասնակցելու է հանձնաժողովի աշխատանքներին, եթե անհրաժեշտ լինի, որտեղ չի բացառվում, որ հանձնաժողովը նաև Արցախում արտագնա նիստեր կանցկացնի, դուք կմասնակցեք կամ այդպիսի հրավեր ձեզ ուղղվել է։ Հրավերին չի ուղղվել, բայց ցանկացած պարագայում և ես և մենք բոլորս պատրաստակամ ենք նպաստելու այդ հանձնաժողովի աշխատանքների տրամաբանական ավարտին հասնելու, հատկապես որ այդ հանձնաժողովի անդամները և այդ պատասխանատուները հայտարել են, որ նրանց նպատակը մեկն է՝ վերհանելու այդ ժամանակաշրջանի բացերը և ամեն կերպ նպաստելու, որ հետագայում մանզարգացումներ և գործողություններ ունենալու դեպքում այդ բացերը չունենանք։ Սերժ Սարգսյանը տվել է իր համաձայնությունը այդ հանձնաժողովի ներկայանալու և նրանց հետաքրքրող հարցերին պատասխանելու, ինչու ողջունել է։ Լևոն Տեր-Պետրոսյանի տեսակետը այդ մասին լսել եք, ծանոթ եք, կարդացել եք։ Այո, ծանոթ եմ։ Ես որևէ արտառոց բան չեմ տեսնում, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը, և սա առաջի դեպք չէ, երբ անհրաժեշտություն է լինում նա իր տեսակետը հայտնում է, և շատ բնական եմ համարում, որ նման իրավիճակներում մեր երկրի նախորդ պատասխանատուները իրենց տեսակետը հայտնում են։ Ես այդ հարցազրույցով նա իր պատրաստակամությունն է հայտնել այս շրջանում ինպես հնարավորինս օգտակար լինելու, և տեղյակ եմ տարբեր մեկնաբանությունների մասին, ես այդպես չեմ մտածում։ Ես մտածում եմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահը իր պատասխանատվությունն է ցուցաբերել և ցանկություն է հայտնել օգտակար լինելու նաև այս շրջանում։ Իմ ազնական